Ես Քրիստինե Կանանյանն եմ, Մայքիձի հիմնադիր տնօրենը։ Այսօր Մայքիձի հարցեր մասնագետին հաղորդաշարի հյուրը եկել Մուշոխ Վարժապետյանը, բժիշկ, վնասվածքաբան, պոդիատր, հիմա կասեք դա ինչ է կբացատրենք, ու խոսելու ենք, թե ինչ կոշիկ ընտրել երեխայի համար։ Մուշեղ ջան, շնորհակալություն, որ եկել եք։ Հենց սկսենք պոդիատր բառի բացատրությունից, ինչ է նշանակում պոդիատր, որտեղ շատերը շփոթում են պեդիատր բառի մանկաբույժ բառի հետ։ Եկեք ասենք պոդիատրը ինչով է տարբերվում պեդիատրից եւ ընդհանրապես։ Նորից ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ հրավիրել եք ձեր պլատֆորմ հետաքրքիր զրույց ունենալու համար։ Մասնագիտացումը հնարավորինս մասնագիտությունը, հնարավորինս երիտասարդ մասնագիտությունը, որը թույլ է տալիս տարբեր բնակավարի մասնագետներին զբաղվել ոտնաթաթի և քայլքի խանգարումներով։ Հիմնականում ընդգրկված են վնասվածքաբան օրթոպեդներ, վիրաբույժներ, անոթային մասնագետներ, անոթային վիրաբույժներ, որոնք կոմբինացված աշխատում են իրար հետ, զուգորդելով մաշկաբանությունը, մաշկաբան մասնագետներ ևս ունենք այս մասնագիտության մեջ, միասին համակարգելով և բուժելով նման խնդիրները։ Այսինքն պոդիատր մարդ է, ով բժիշկ է, ով զբաղվում է ոտնաթաթի խնդիրներով միայն։ Այո։ Հենց մասնագետ, նեղ մասնագիտացված։ Այո, մասնագետ, ով նեղ ուղղվածությամբ զբաղվում է ոտնաթաթի առողջությամբ, ոտնաթաթի հիվանդություններով և ուղղումով այդ ամենի։ Շատ լավ, մենք այսօր հիմնականում խոսելու ենք երեխաների կոշիկների մասին։ Ինչ եք կարծում, սխալ ընտրած կոշիկը կարող է ինչ-որ կերպ վնասել առողջությանը։ Այո, իհարկե շատ տարածված եւ հետաքրքիր հարց է, որի շուրջ բավականին քննարկումներ կան։ Այո, սխալ ընտրված կոշիկը կարող է խորացնել արդեն իսկ ունեցած նախատրամադրվածությունը եւ հետագայում առաջացնել խնդիրներ։ Ինչու՞ չէ նաեւ ճիշտ ընտրված կոշիկով հաճախ կարելի է լուծել որոշակի խնդիրներ ու ավելի լավ պրոգնոզ ունենալ հետագայում։ Մենք հիմա տարիքային խմբերի կանրադառնանք, որ տարիքում ինչ կոշիկ, բայց եկեք սկսենք նորածիններից։ Եթե երեխան չի քայլում, արդյոք արժե նրան կոշիկ հագցնել, կամ երբ սկսել երեխային կոշիկ հագցնել։ Երեխային կոշիկ հագցնելու անհրաժեշտություն կա առաջին քայլերից, երբ երեխան սկսում է ինքնուրույն կանգնել և առաջին քայլերի փորձ իրականացնել։ Այդ ընթացքում պետք է լինեն կոշիկները մաքսիմալ փափուկ և ոչինչ չպետք է խանգարի երեխային ակտիվության երեխայի ակտիվությանը։ Կա մի պայման, եթե երեխան չի քայլում, կարիք չկա կոշիկ հագցնել, ավելի շատ կարելի է նասկի, գուլպա, ինչ-որ նմանատիպ հարմար բաներ օգտագործել, որպեսզի երեխան չսառեցնի ոտքերը, չախտոտվի, չկեղտոտվի ոտքերը, հատակետ շփվելուց, միգուցե չոչանելուց, խաղալուց և այլն։ Իսկ ինչով է դա պայմանավորվում, ինչի՞ չհագցնել կոշիկի, շատերը գեղեցկության համար, օրինակ, իրենց երեխաներին շորիկի հետ գեղեցիկ կոշիկներ են հագցնում, ինչու ոչ։ Այո, իհարկե, գեղեցկության համար ամեն ինչ կարելի է իրականացնել, բայց անհրաժեշտություն չկա, եթե երեխան չի քայլում, երեխային կոշիկ հագցնել և ոտքերը ճնշել, կարծում եմ իմաստ չկա։ Հնարավոր է լինեն դեպքեր, որ կոշիկը լինի նեղ և լայն ոտնաթաթին ճնշի ու առաջացնի խնդիրներ, ինչպիսին օրինակ ներաճած եղունգներ կամ մաշկի ինչ-որ ախտահարումներ։ Շատ բարի, նորածինների մասին խոսեցինք, հիմա մեկից բարձր խոսենք, մեկ տարեկանից բարձր, ինչ տեսակի կոշիկ հագցնել, եթե երեխան նոր է սկսել քայլել ու հետո, երբ որ արդեն ինքը հստակ քայլում է։ Առաջին քայլերի համար, երբ արդեն հստակեցված քայլքի համար, նախատեսված կոշիկները պետք է լինեն միանշանակ ճկուն, կոշիկի տակացում պետք է հնարավորինս ճկվի, ծնողը ընտրելուց ինքը իրեն կարող է հասկանալ, արդյոք արժե այդ կոշիկը վերցնել, թե ոչ, ընդամենը փոքրիկ տեստ իրականացնելով, կոշիկը մի ձեռքով փորձելով ծալել։ Եթե կոշիկի տակացում ծալվում է և ծալվում է ամբողջ մանկերեսով, ոչ թե ինչ-որ կոնկրետ հատվածի վրա, ապա այո, այդ կոշիկը կարելի է ընտրել և երեխային տալ, որ հագնի։ Մենք միջայլուս տեղադրել ենք այդ տեսանյութը, որը դուք պատրաստել եք կոշիկի ճկվելու մասին, կարող եք նայել մեր էջում։ Բացի ճկվելուց, ինչ-որ կարևոր առանձնահատկություններ, կոշիկը պետք է լինի կտորից, թե ինչ-որ այլ ռեզինից կամ ինչ չլինի, միա դրա մասին էլ խոսենք։ Իհարկե, նոր առաջին քայլերի համար և արդեն իսկ նախնական ձևավորված քայլքի համար ցանկալի կոշիկները լինեն հնարավորինս շնչող և
մաշկին չվնասեն, այսինքն ռեզինից անընդհատ փակ կոշիկներ եւ այլն ցանկալի չէ։ Իհարկե կախված եղանակային պայմաններից, բայց հիմնականում ցանկալի է, որ մենք ունենանք հնարավորինս շնչող տարբերակներ։ Քանի որ ախմուկը ես։ Այո, իհարկե։ Հաճած է պլատֆորմով մեզ ողջունում են։ Մենք արդեն հարց ունենք հետևորդից, կներեք ինձ, աղմուկը շատ էր ստիպված պատահան փակեցի։ Հարցը մի քիչ հետո, Կարինե ջան, ձեր հարցին կանրադառնանք, իսկ հիմա հաջորդ հարցս, ասում եք չկրտնեն ոտքերը, երեխայի եթե ոտերը կրտնում են, սկսում է վատ հոտը եւ այլն եւ այլն, ինչպես խուսափել դրանից, բացի նրանից, որ շատ փակ կոշիկ չլինի, չնայած ձմռանը կարծում եմ դա անհնար է եւ ռեզինից չլինի։ Կան որոշակի խնամքի միջոցներ նախատեսված տարիքային, հա, խմբերի համար, որոնք բավականին օգտակար են լինում թե հոտը հոտազերծման եւ քրտնարտադրությունը նվազեցնելու ուղղությամբ։ Ուղղակի մի լավ խորհուրդ պետք է հասկանալ բուն պատճառը քրտնարտադրության, եթե ճիշտ ենք հասկանում պատճառը, բնականաբար ճիշտ լուծում կտանք։ Ցանկալի կլինի խորհրդակցել մասնագետի հետ, որից հետո արդեն ընտրել երևի մի 15 մեթոդ կլինի, ընտրել մեթոդներից մեկը։ Սովորաբար պատճառը ինչն է լինում։ Սնկային հիվանդություն կլինի, թե այլ։ Ես մի փոքր իմ մասնագիտական ուղղվածությամբ օրինակ կբերեմ, լինում են դեպքեր, երբ ոսկրային տեղաշարժերը մեծ են լինում, օրինակ հարթաթաթություն կամ կրունկի թեքվածություն, որի հաշվին մկանները բավականին շատ են աշխատում, բավականին լարված են լինում եւ դրա հաշվին ունենում ենք գերքրտնարտադրություն։ Այսինքն լարված աշխատանք կողքից նայելուց թվում է, թե երեխան կամ պացիենտը անկախ տարիքից սովորական ակտիվություն ունի, մեծ չի ակտիվությունը, բայց իրականում մկանները բավականին լարված են եւ դա բերում է քրտնարտադրության ավելացման։ Այսինքն ավելորդ լարվածությունն է բերում։ Այո։ Էլ կան էնդոկրին խնդիրներ, որոնց դեպքում քրտնարտադրությունը ավելանում է։ Լինում են երեխաների մոտ։ Այո, նաեւ, այո, երեխաների մոտ էնդոկրին խնդիրներ եւ վիտամինների պակաս, որը որ կարող է բերել քրտնարտադրության ավելացման։ Նորից պետք է կորեկցել, դիֆերենցել, հասկանալ կոնկրետ պատճառը եւ տալ համապատասխան լուծումներ։ Այսինքն կարող է լինել հենց զուտ կոշիկի պատճառով, կարող է լինել էնդոկրին պատճառ, կարող է լինել արվելորդ լարվածություն եւ այլ սնկային ինչ որ հիվանդություն եւ այլ պատճառներ, ճիշտ եմ հասկանում։ Այո, ներոցում եմ խնդրում, կոշիկի մասին չզրուցեցինք, քանի որ նշեցինք, որ ցանկալի հնարավորն է շնչող կոշիկներ լինեն, բնական ծակման կոշիկներ լինեն, բնական ծակման նյութերից պատրաստված կոշիկներ լինեն, որոնք ևս կնվազեցնեն քրտնարտադրություն, իսկ արհեստական նյութերից պատրաստված, որոնք բավականին տարածված են ներկայիս շուկայում, ևս ավելացնում են քրտնարտադրությունը։ Այսինքն բնական արտադրության ասելով ինչի նկատի ունեք, կտոր, մենակ, կտոր, կաշի, այո, որոնք որ ավելի շնչող են եւ թույլ են տալիս, որ օրգանիզմը ավելի հանգիստ իրենց գա նման միջավայրում։ Իսկ ամրանը կաշին արդյոք երեխայի ոտքը չի հարում։ Ամրանը ցանկալի է հնարավորինս բաց տարբերակներ օգտագործել, որ այդ խնդիրը չունենանք, անկախ նրանից, թե գլինի կաշի, կտոր։ Շատ բարի։ Նսված։ Իսկ այ ասեցիք հարթաթաթություն, ի՞նչ տարիքից է հարթաթաթությունը առաջանում եւ ինչպես կարել է խոչը ոնց որ կանխարգել էլ դա։ Եվս շատ հետաքրքիր հարց, որը բավականին քննարկման առարկա է դարձել։ Կա որոշակի տարիք, որից հետո նոր ձևավորվում է ոտնաթաթի կամար։ Հետևաբար, մինչև այդ տարիք ախտորոշել հարթաթաթություն իմաստ չունի։ Մոտավորապես 5-ից 7 տարեկան։ Մուշեղջան, կամար ասելով ինչ ենք հասկանում, բացատրենք։ Կամարը դա կամարաձև ոսկրերի կամարաձև դասավորությունն է, երբ որ մարդը կանգնում է ուղիղ դիրքում, մենք նկատում ենք փոսիկ ոտքի տակ։ Այդ ոտքի տակ է այս փոսիկն է, որը դուք ասում եք։ Օկեյ, եթե կամարը ձևավորվում է 6-7 տարեկան, այո, կախված տարիքից, իհարկե եւ մկանային զարգացվածությունից մի քիչ տարբեր են, հիմնականում 5-ից 7 տարեկան հասակում պետք է ունենանք որոշակի նշաններ ձևավորման։
հետո ձևավորումից հետո ինչպես ենք հասկանում, որ երեխան ունի հարթ, այսինքն մինչև 6 տարեկան չենք անհանգստացնում այդ ուղությամբ, 6-ից հետո նոր սկսում ենք մտածել, ունի թե չէ, ինչպես ենք հասկանում։ Պարբերաբար պետք է հսկվել մասնագետի մոտ, օրթոպեդ մասնագետի մոտ, որը մեր ծնողները այնքան չեն սիրում բժշկի գնան, կարող ենք ասել ինչ-որ միջոց, որ տանը ծնողը երեխային անմիջապես կարող է ստուգի, ունի երեխան հարթաթատություն թե ոչ։ Շատ հայտնի մեթոդ կա, երբ որ թաց ոտքերով կանգնում են 4 հատակի վրա, այնուհետև փորձում են տեսնել արդյոք ոտքի հետքը այն ֆիլմերում, մուլտֆիլմերում նկարված հետքին նման է թե ոչ։ Այո, ոտնաթաթի մեջտեղի հատվածում լայնությունը պետք է չգերազանցի ոտնաթաթի ընդհանուր լայնության կեսը։ Կեսը։ Այո, ամբողջի կեսը։ Փորձեմ գծագրով ցույց տալ։ Շատ լավ կլինի, որ հաշվի առնենք, օրինակի համար սա կլինի մեր հարթաթատությունը եւ սա կլինի ոչ հարթաթաթությունը, հա, մոտավորապես, չգիտեմ, Երևան, այսպես։ Ահա, այո։ Այսպես։ Այսինքն այ սա ձևավորված կամարի պատկերն է, իսկ կողքինը հարթված տարբերակը, որը որ բնականաբար ծնողին կհուշի ինչ որ քայլեր ձեռնարկել։ Իսկ ուրիշ մեթոդ, բացի թաց ոտքերով 4 հատակին կանգնելուց։ Ծնողները պետք է ուշադիր լինեն կրունկների դիրքին, երբ որ բալիկները կանգնած են ուղիղ առանց շարժվելու, պետք է բալիկի հետևից նայել ոտքերին եւ գնահատել կրունկների դիրքը։ Եթե կրունկները թեքված են դեպի ներս, դա եւս կարող է պատճառ լինել հետագայում հարթաթատության խորացման կամ զարգացման, եթե դեռ կամար կա, կարա հետագայում հարթաթատություն զարգանա։ Հետևաբար դա եւս մի նշան կարող է լինել ծնողների համար, որ կարելի է դիմել մասնագետի։ Շատ լավ, այստեղ կարդամ Կարինեի գրած հարցը, եթե երեխայի կոշիկների կրունկները շատ շուտ մի կողմի վրա են մաշվում, ի՞նչ է դա նշանակում։ Այսինքն ոչ թե հավասարաչափ է մաշվում, այլ կրունկը մի կողմի վրա է միայն մաշվում։ Շնորհակալություն Կարինեի հարցի համար։ Այստեղ ցանկալի կլիներ երեխայի տարիքը ճշտել, որովհետև կա որոշակի տարիք, որի ժամանակ մաշվածությունը, միակողմանի մաշվածությունը կարող է նորմալ լինել։ Սովորաբար միջային հատվածում, այո, կոշիկների միջային հատվածում փոքրիկ մաշվածությունը կարող է նորմայի սահմանում թեքվածության հետևանքով լինել, բայց եթե նկատում ենք, որ չափից ավելի է կամ ծնողին անհանգստացնում է այդ մաշվածությունը, բնականաբար պետք է ոտնաթաթը ուսումնասիրել, զննել ոտնաթաթը առաջնահերթ։ Ինչ է նշանակում զննել։ Ցանկալի կլինի մասնագետի կողմից զննվի, բայց եթե իրավիճակը այնպիսն է, որ մասնագետի մոտ դեռ չենք կարող գնալ, ապա ծնողի կողմից բոբիկ երեխան թող քայլի ու ծնողը ուշադրություն դարձնի ոտքի դիրքին, ոտնաթաթի դիրքին եւ ծալվելու, ծանրաբեռնվելու վիճակին։ Ճիշտ քայլելը ինչպես է։ Թաթ, կրունկ, թաթ, կրունկ։ Քայլքը մի քանի փուլ ունի, սկսում ենք առաջին, հա, փուլը քայլքի կրունկից, որից հետո ծանրաբեռնվում է, ես եթե կարելի է մեր մոդելի վրա ցույց տամ, հա, ոտնաթաթն է, սա մեր ոտքնա, ձախ ոտքա, սա ծանրաբեռնվում է կրունկը, այնուհետև ոտնաթաթը թեքվում է մի փոքր դեպի դուրս ծանրաբեռնելով դրսային հատվածը, հետո մատները փակվում են ամբողջությամբ, մի փոքր կամարը հարթվում է մեզ մոտ եւ ոտքը ծալվելով, արդեն ծալվելով մատների վրա փոկվում է հատակից եւ շարժվում է առաջ, այսինքն ոտքը կատարում է կրունկ կողմնային հատված փակվել, ծալվել մատների վրա եւ շարժվել առաջ 4 գործողություն։ Եթե երեխայի մոտ դա այլ կերպ է, ուրեմն անհանգստանալ, թե միգուցե դա իր առանձնահատկությունն է։ Մի քիչ նուրբ հարց է սա, կախված տարիքից։ Նորից կախված, այո, կախված տարիքից։ Որ տարիքում է դա, օքեյ, որ մինչև 3 տարեկան կարծում եմ ծնողները նկատած կլինեն, որ իրենց բալիկները քայլում են արջի նման, այսպես կողքերի վրա, չգիտեմ ոնց անվանեմ, դա ավելի գրագետ, արջի նման է քայլքը, որից հետո մի պահ ուղվում է մոտավորապես կես տարի ինտերվալով եւ դրանից հետո մի փոքր թեքվում են ոտքերը դեպի ներս եւ թվում է, թե բալիկը ոտքերը դեպի ներս է գցում, ասենց այսպես թաթերը դեպի իրար, ծնկները կպած իրար եւ այլն, եւ 2 տարի անց պետք է այս ամենը չուղվի, այսինքն հասակի հետ մեկտեղ պետք է ուղվի եւ ուղիղ քայլք։ Իսկ եթե երեխան շարունակում է ձեր ասած արջի նման այսպես դեպի ներս քայլելը,
Պետք է զանգի մասնակցի կողմից։ Անպայման, թե շատերը ասում են, դե ոչինչ, կանցնի ժամանակի ընթացքում, ասում են ուղիղ գալի, որ անընդհատ ասենք ուղղվի, չի օգնում դա։ Եթե 5 տարեկան է ու դեռ որ ուղղվածության նշաններ չկան, լավ կլինի զնվի մասնագետի կողմից։ Շատ բարի։ Ձեզ ինչ ասում ենք, ասում եք զնվի մասնագետի կողմից, շատ լավ մոտեցում է, բրիշկի մոտեցում է, բայց շատ ծնողներ ասում են, միջև դանակը ոսկորին չի հասնում, ցավոք չեն դիմում մասնագետին, ինչ որ գործիքներ տան, որ ծնողը հասկանա, որ չէ, ինչքան շուտ դիմենք մասնագետին, այդքան լավ։ Ենթադրենք չդիմեցին մասնագետին, ինչ կլինի այդ դեպքում։ Քանի որ քայլքը ձևավորվում է շատ բարդ զարգացման փուլեր անցնելու հետևանքով եւ քայլքի ուղիղ ոտքերի գրավականներից մեկը դա կոնքազդրային հոդն է, մյուսը ծնկան հոդն է, այնուհետեւ ոտնաթաթ իր ոսկրերով միասին մկանները, մկանային լարվածությունը, ինչու՞ չէ նաև ողնաշարը, ողնաշարի դիրքը, այստեղ դժվար է կոնկրետ մի գործիք տրամադրել ծնողներին առանց բժշկական կրթության կարողանալ ախտորոշել կամ տարբերակել, խնդիր է դա թե ոչ։ Դրա համար միշտ խորհուրդ ենք տալիս, որ կախված տարիքից և ունեցած գանգատներից մասնագետը զննի։ Խորհուրդս, որպեսզի գոնե տարին մեկ մինչև 7 տարեկան երեխան զնվի կամ մանկաբույժի կողմից կամ օրթոպեդ վնասվածքաբանի կողմից, որից հետո տարիները կարելի է մի քիչ հեռացնել, եթե խնդիրներ չունենք, բնականաբար 2-3 տարին մեկ կարելի է կոնկրետ նեղ մասնագետի մոտ զնվել, իսկ արդեն հերթական այցերով մանկաբույժի մոտ։ Տեսեք, եթե ծնողը մասնագետ չի, ինքը ինչից պետք է ենթադրի, որ իր երեխան կարիք ունի զննման նեղ մասնագետի մոտ։ Երեխաները հաճախ գանգատվում են, դե կան երեխաներ, ովքեր որ լացի, հոգնածության, կամակորության տարբերակներով են գանգատվում, միշտ չի, որ դա հասարակ կամակորություն է երեխայի համար, այլ լինում են դեպքեր, որ հենց բուն պատճառ կա, որի պատճառով, որից ելնելով երեխան հրաժարվում է որոշակի ակտիվությունից կամ որոշակի գործողություններ անելուց, օրինակ պարի հաճախելուց կամ զբոսնելուց, ծնողների հետ զբոսնելուց հրաժարվի, ասի ցավում են ոտքերս, հոգնեցի եւ այլն։ Եթե ունենում ենք պարբերաբար կրկնվող նմանատիպ նշաններ, դա արդեն իսկ առաջին ազդանշանն է, որ երեխան խնդիր ունի, ինչ որ մի հատվածում խնդիր կա։ Այսինքն, եթե երեխան գանգատվում է հոգնելուց, շուտ է հոգնում, դա արդեն նշան է, որ կարող է ինչ-որ ոտքերի հետ խնդիր ունենա, ճիշտ եմ հասկանում, թե պարտադիր չի։ Այո, շուտ վրա հասնող հոգնածությունը նշան է, որ մենք ունենք խնդիր։ Բարի, քանի որ շատ շուտով արդեն երեխաները պետք է դպրոց գնան ու շատերը մտահոգված են, թե ինչ կոշիկ դնեն դպրոցի համար, եկեք անդրադառնանք նաև այդ հարցին, ամենից հարմար ճիշտ կոշիկը դպրոցի համար որն է, որպեսզի երեխան շուտ չհոգնի, հանգիստ լինի ու ուշադրությունը չշեղի բուն դասերից։ Ակտիվությունը հաշվի առնելով, երեխաների ակտիվությունը դպրոցում հիմնականում դասամիջոցներին լինում է անկանոն։ Եվ ժամերի ընթացքում երեխաները հոգնելով ունենում են մկանային լարվածություն, որը որ վերածվում է մկանային թուլության, ֆիզիոլոգիական էտապի, այո, մկանը աշխատեց, որից հետո հոգնեց, թուլացավ։ Ցանկալի կլինի, որ լինեն կոշիկներ, որոնք որ կվերցնեն իրենց վրա ոսկրերը պահելու և մկանները ինչ-որ ձևով թեթևացնելու աշխատանքը, որովհետև հոգնած մկանը չի կարողանալի արժեք պահել ոսկրերին և ինչու՞ չէ, հնարավոր է մենք դրա հետևանքով, եթե կոշիկը լավ չպահի ոտնաթաթը, ունենանք ոտնաթաթի հետ կապված խնդիրներ։ Իսկ կոնկրետ ավելի պատասխան, կոշիկները ինչպիսին պետք է լինեն, պետք է հնարավորինս օգնեն երեխաներին ակտիվություն ունենալ, այսինքն պետք է հեշտ ծալվեն, ինչպես նշել էինք արդեն, ու այսօր էլի դեռ կնշենք, և պետք է կրունկի հատվածում ունենան փոքրինչ ամրություն, որպեսզի վերցնեն ծանրաբեռնվածությունը իրենց վրա։ Պետք է զուգահեռ ունենանք կրունկը թաթից մի փոքր բարձրություն, այսինքն կրունկը թաթից պետք է լինի բարձր, մինչև այսինքն մի փոքր անկյուն ունենա, ինչքան այդ մի փոքրը, ինչքան է, մի սանտիմետր, մի կես, նախնական մինչև մոտավորապես 10 տարեկան 1-1.5 սանտիմետր պետք է լինի տարբերությունը, 1-1.5 5-ից 7 տարեկան, հա, մինչև 1 սանտիմետր, 7-ից 10 տարեկան կարելի է 1.5 սանտիմետր տարբերություն ունենալ։
Այսինքն լրիվ հարթ դա վատ է։ Այո, լրիվ հարթ ցանկալի չէ։ Շատ ոշիկներ չունեն այդ կրունկի մասը, թե առանձին կրունկ, թե աստիճանաբար այսպես տանկետկա են ասում։ Ես կարծում եմ երեխաների պարագայում աստիճանաբար անցնող կամ դա եթե դասական մոդելների մեջ առանձին կրունկ, երկուսն էլ ընդունելի տարբերակներ են։ Շատ բարի։ Այսինքն մի փոքր կրունկ ունենա, հետև ամուր լինի, որ ոտքը գրկի, այո, ավելորդ դարվածությունը հանելու համար։ Կրունկի հատվածը փոքրինչ ամրություն ունենա, որպեսզի թույլ չտա կրունկը թեքվի, հոգնելու դեպքում կրունկը թեքվի ինչ-որ ուղղվածությամբ։ Ամրությունը ստուգել կարող են ծնողները, ծնողը պետք է կարողանա էլի 2-3 մատով այդ ամրությունը ստուգի ու հասկանա, որ դա ամուր է, բայց չի վնասի բալիկին։ Այսինքն, կոշտ չի, այո, կոշտ չի, բայց ամուր է, կարողանա սեղմել, բայց մի քիչ դժվարությամբ չի տեսնում, շատ լավ։ Իսկ ինչ կոշիկ, օրինակ հիմա դեռ շոկ է, բոկոտիկներ, բասանոշկան բոկոտիկներ հագցնեն, թե ինչ-որ շնչող այլ կոշիկներ, թե կտորից կոշիկներ, թե սպորտային կոշիկներ, ինչ տեսակի կոշիկ նախընտրեն։ Որպես մասնագետ, ով առնչվում է խնդիրների հետ, միշտ խորհուրդ եմ տալիս խնդրային ոտնաթաթի դեպքում սպորտային կոշիկներ։ Եթե խնդիրներ չունենք ոտնաթաթի հետ, միանշանակ կարող ենք և բաց կոշիկներ օգտագործել, և կտորից, և կաշվից տարբերակով։ Շատ բարի։ Այսինքն կոշիկի տեսակը այդքան կարևոր չէ, որքան իր բնութագրերը։ Այո։ Այս դեպքում Ելենայի հարցը տանք, հիմնավորված է օրթոպեդիկ կոշիկ հասկացությունը երեխաների մոտ, եթե այո, որ դեպքում են կիրառում։ Խոսենք օրթոպեդիկ կոշիկը դա ո՞րն է, երբ կարելի է երեխային հագցնել, հագցնել, չհագցնել ու ինչ գործառույթներ է կատարում։ Օրթոպեդիկ ստանդարտներ գոյություն ունեն, ցավոք սրտի Հայաստանում նմանատիպ նորմեր չեն գործում, այդ գո ստանդարտի մասին է խոսքը, երբ որ ապրանքը արտադրվում, ու չգիտեմ գործում է թե չէ, ամեն դեպքում երբ ապրանքը արտադրվում է, որոշակի ստանդարտների պետք է համապատասխանի։ Ես սովետի ժամանակ, հա, սոցիալիստական միավորման այդ ուրեմն սովետական միության ժամանակ կար որոշակի նորմ օրթոպեդիկ կոշիկների, որը որ իրենից ենթադրում էր կրունկը թաթից բարձր 1 սանտիմետր, կրունկի հատվածում փոքր ամրություն, այն ինչի մասին որ խոսում էինք մենք, եւ հեշտ ծալվող կոշիկներ։ Դա կո ստանդարտ տարբերակներ օրթոպեդիկ կոշիկների։ Այսինքն օրթոպեդիկ կոշիկը կարա լինի ցանկացած կոշիկ, որը համապատասխանում է իմ թվարկածներին։ Սուպինատոր, ժոստկի զադնիկ, չգիտեմ, կոշտ հետև, բարձրություն կամարի տակ, հա, ինչ-որ գնդիկներ մատների տակ եւ այլն, նմանատիպ գոյացությունները բուժական նշանակություն ունեն եւ չեն կարող լինել կոշիկի մեջ, որը որ վաճառվում է սովորական խանութներում։ Հետևաբար սովորական խանութում վաճառվող կոշիկը անվանել օրթոպեդիկ մի քիչ ամպագոր գորա հնչում։ Լավ, այդ դեպքում իսկական օրթոպեդիկը, այո, իսկական օրթոպեդիկ կոշիկը ո՞րն է։ Իսկական օրթոպեդիկ պարագաներ կարելի է գնել դեղատներից, օրթոպեդիկ դեղատներից, ովքեր որ ունեն համապատասխան լիցենզիաներ եւ ներկայացնում են նաեւ տվյալ ապրանքանիշի հետ իրենց լիցենզիաները, որոնք որ պատրաստված են բուժ հիմնարկների կողմից, հիմնարկների կամ բժշկական ինժեներների կողմից բնականաբար, եւ ունեն որոշակի առանձնահատկություններ, օրինակ տակացուն, երբ որ մենք ստուգում ենք այդ կոշիկները, բաց կոշիկների մասին է խոսքը, բասանոշկաների տակացուն պետքա լինի բավականին հաստ, պետքա լինի բավականին փափուկ, որ ամորտիզացիայի հնարավորություն ունենա եւ կլանի հատակից եկող հարվածները, պետքա կրունկի հատվածում ունենա մի փոքր կորություն, փոսի տեսքով, որ ամբողջությամբ գրկի մեր կրունկը, չգիտեմ կկարողանամ ցույց տալ, գրկի մեր կրունկը, դա բաց կոշիկի մասին է խոսքը, հա, եւ մի փոքր իմիտացիա պետք է ունենա այս հատվածում կամարի, որ փորձի լրացնել եւ տրամադրել ավելի լավ ստաբիլություն, ավելի լավ ամրություն մեր ոտքին։ Մի քիչ չհասկացա ձեր նշած տվյալներին համապատասխան կոշիկը բուն օրթոպեդիկ կոշիկից ինչով է տարբերվում։ Այդ կորությունն է միայն կրունկի տակ։ Օրթոպեդիկ կոշիկը օգտագործվում է բուժական նպատակներով։ Այսինքն ունի հատուկ հարմարանքներ, որոնք որ տեղաշարժում են ոսկրերը։ Ինչի համար։
ուղղելու համար։ Այսինքն խնդիր ունեցող երեխաների համար է սովորական առողջ երեխային պետք չի օրթոպեդիկ աշխատանքներ։ Կան ստանդարտ օրթոպեդիկ տարբերակներ, որոնք որ նախատեսված են հարմարավետություն ապահովելու համար, հատկապես այն մարդկանց համար, ովքեր որ երկար ժամանակ ոտքի վրա են անցկացնում։ Բնականաբար երեխաներին օրթոպեդիկ այդ հասկացողությունը, հա, օրթոպեդիկ կոշիկ լավ կլինի փոխենք հարմարավետ կոշիկ։ Լավ։ Այսինքն կա պրոֆեսիոնալ հարմարավետ կոշիկ ու սովորական հարմարավետ կոշիկ։ Այո։ Լավ։ Այդ դեպքում սովորական հարմարավետ կոշիկի հիմնական ցուցանիշները բացի կրունկից եւ կոշկանից։ Իսկ որ կարեր ունեն, դա լավ է թե վատ է, որովհետեւ շատ դեպքերում կարերը երեխային անհանգստացնում են։ Օրթոպեդիկ կոշիկների ավելի շուտ բուժական կոշիկների, հա, այն կոշիկները, որոնք որ արտադրվում են հատուկ կազմակերպությունների կողմից բուժական նպատակով, առանձնահատկություններից մեկը նաև որ ներսի կողմից կարեր չունեն։ Եվ կան որոշակի ֆիրմաներ, որոնք արտադրում են կոշիկներ, որոնք ևս ձգտում են կամ հավելյալ շերտ ավելացնել, որպեսզի կարը անմիջապես չհպվի ոտքի հետ կամ ներսի կողմից կարեր չունենան։ Բնականաբար նախընտրելի են տարբերակներ, որոնք ներսի կողմից կար չունեն։ Այսինքն կոշիկ գրնելուց մի հատ ձեռքը մցրեք, ստուգեք, եթե ձեզ ինչ-որ բան անհանգստացնում է, ուրեմն հավանաբար երեխային էլ կան անհանգստացնում։ Ես մեկ-մեկ խորհուրդ եմ տալիս կոշիկի տակացուն, ինչ-որ կա դրված կոշիկի մեջ, հանել, դնել հատակին, երեխային ասել, որ կանգնի այդ տակացուի վրա, որպիսի կրունկը ճիշտ տեղավորվի, և համեմատել, արդյոք այդ կոշիկը համապատասխանում է իր ոտքի չափսին, թե ոչ։ Լինում են դեպքեր, որ արտադրողների իհարկե խնդիր է սա, ինչ որ թվերը տարբեր են լինում, և վաճառողներն են հաճախ ասում են, հա, ձեր երեխայի ոտքով է եւ այլն, ցնողները վերցնում են նմանատիպ կոշիկներ, բայց պարզվում է, որ այդ երեխայի ոտքին փոքր է կոշիկը։ Հետևաբար փոքր կոշիկ կարա վնասի ոտքին, ու դա հեշտ տարբերակ է փորձել, հասկանալ արդյոք ոտքի մեջը հարմարավետ կզգա իրեն, թե ոչ։ Մուշեղ ջան, այն ինչ որ դուք ասում եք, կարել է գնաց արդեն, եթե գնել ես, բերել ես տուն, հանել։ Խանութում դժվար թե կարողանաս հանել, հատկապես որ շատերի մոտ դա չի հանգում։ Այլ տարբերակ գնելուց ճիշտ կողմնորոշվելու, արդյոք երեխայի ոտքին փոքր չի լինի, հատկապես որ շատ ծնողներ առանց երեխայի են գնում կոշիկներ։ Ինչ տարբերակ կա։ Ամենահեշտ, ամենահարմար տարբերակը։ Միգուցե ուրվա գծել ոտքը կամ չգիտեմ, որն է ամենից հարմար։ Հնարավոր տարբերակ է դա։ Եթե ուրվագծում են ոտքը, ուրվագծի հետ միասին խանութներով պտտվում են, որպեսզի կոշիկ ընտրեն, ուրվագծը պետք է դնել կոշիկի հակառակ կողմի վրա, և կոշիկը մի փոքր մեծ պետք է լինի այդ ուրվագծից, այսինքն չպետք է համընկնի։ Կողքերից չպետք է դուրս գա ուրվագծը կոշիկի, մյուս կողմից չպետք է տեսնենք։ Այո, այո, երբ որ նայում ենք այսպես, ու մեր ունեցած ուրվագծը պետք է կոշիկից փոքր լինի։ Չպետք է երևա հակառակ կողմից։ Եթե երևում է, դա հավանաբար նշանակում է, որ կսեղմի երեխայի ոտքը։ Այո, անգամ հավասար լինելու դեպքում էլ կարող է մի փոքր նեղ լինի ոտքի համար, հետևաբար մի քիչ մեծը ընդունելի տարբերակ է։ Շատ մասնագետներ խորհուրդ են տալիս անպայման երկու ոտքի ուրվագիծը վերցնել կամ երկու ոտքը անպայման փորձել, ոչ թե մեկ ոտքով կողմնորոշվել։ Ինչու՞։ Ես լիովին համաձայնեմ, որովհետև որոշակի տարբերություն ունենում ենք։ Այստեղ տարբերությունները շատ բաներով կարող են պայմանավորված լինել, հասարակաճլիկ, ձախլիկ, հա, մի կողմում ծանրաբեռնվածությունը ավել, մյուսում պակաս, մկանային զարգացվածությունը այլ, և բնականաբար դա ևս իր հերթին կարևորություն ունի։ Այսինքն անպայման երկու ոտքը, այո, անպայման փորձեք կոշիկը, որովհետև կարող է մեկի վրա հրաշալի նստի, բայց մյուսը նեղություն տա։ Այո, հասուն մարդիկ, որ արդեն տեղյակ են իրենց ոտքերի տարբերությունից, միշտ փորձում են այն ոտքը, որը իրենց մոտ մեծ է։ Այո, շատ ճիշտ։ Իսկ խոսեցինք մեծ ու փոքրի մասին, եկեք խոսենք, շատ ծնողներ ասում են, դե երեխան շուտ է աճում, եկեք մի քիչ մեծ վերցնեմ, որ մյուս տարի էլ հագնի։ Ինչքանով է ճիշտ այդ մոտեցումը, ավելի մեծ կոշիկ գնել, քան երեխայի իրական ոտքի չափն է։ Որպես մասնագետ ես դեմ եմ մեծ կոշիկի, այսինքն 1.5, 2 չափս մեծ կոշիկի մասին խոսքը օգտագործմանը, քանի որ կոշիկը ըստ պատրաստման ունի հատուկ հատվածներ, որը որ պետք է ծալվի, և եթե մենք վերցնում ենք երեխայի համար մեծ չափսի կոշիկ, այդ ծալվող հատվածը լրիվ տեղաշարժվում է դեպի առաջ,
եւ երեխան հավելյալ ջանքեր է գործադրում քայլելուց, ակտիվություն ունենալուց։ Թեորիապես դա կարող է մեզ բերել խնդիրների, հնարավոր է խնդիրներ չունենանք նման կոշիկներ օգտագործելուց, բայց ես որպես մասնագետ 1.5-2 չափս մեծ կոշիկ օգտագործել խորհուրդ չեմ տալիս։ Ընդունելի տարբերակ է, եթե իհարկե էլի կա որոշակի տարիք, հաշվի առնելով այդ տարիքը, երբ որ ոտքի աճը մի փոքր դանդաղաց է, խոսքը 10 եւ բարձր տարիքի մասին է, չնայած երևի 12 եւ բարձր տարիքը կասեմ, ավելի ինչ որտեղ ընդունելի կլինի մեկ չափս մեծ կոշիկ օգտագործելը։ Մնացած դեպքերում ես միշտ խորհուրդ եմ տալիս կեսից մինչև 1 կեսից։ Ինչպես հասկանանք այդ կես չափը, օրինակ ես մենք այսօր հարթակում տեղադրել ենք կոշիկ ընտրելու ճիշտ 7 քայլ, այնտեղ նշել ենք, որ պետք է երեխայի ամենաերկար մատից ձեր բութ մատի կեսի չափ մոտավորապես ազատ տարածություն ունենա միջև ծայրը կոշիկի։ Դա ճիշտ մոտեցում է, թե դա սխալ մոտեցում է, ու եթե ճիշտ մոտեցում է, դա ինչպես ենք չափում, դրսի կողմից սեղմում ենք ուղակի, ինչպես ենք դա կողմնորոշվում։ Շատ լավ հարց եք տալիս, հաճախ ծնողները ստուգում են նաև բութ մատով, մեծ մատով, առաջին մատով ոտքի, կա ոտնաթաթի տեսք, որի ժամանակ երկրորդ մատը ավելի երկար է, և բնականաբար այդ դեպքում պետք է առաջնորդվել երկրորդ մատի երկարությամբ, որ մեծ տարիքում խնդիրներ, դեֆորմացիաներ չունենանք։ Հնարավոր տարբերակ, երբ որ արտաքինից մենք փորձում ենք մատով սեղմել երկար մատին և հասկանալ կոշիկը համապատասխանում է ոտքին, թե ոչ, դա շատ ընդունելի տարբերակ է, ընդունելի տարբերակ է նաև նա, երբ որ փորձում ենք կրունկի հատվածից մատով ստուգել արդյոք կոշիկը մեծ է, թե ոչ։ Եթե մեկ մատ տեղավորվում է երեխայի կոշիկի մեջ, այդ կոշիկը երեխայի համար շատ մեծ է։ Այսինքն մեկ մատ պետք է, իսկ ճկույթը, եթե տեղավորվում է, ճկույթը լավ է, բայց դրանից ավել արդեն չարժե։ Այո, շատ բարի, դա էլ պարզեցինք։ Հիմա անցնենք մի քիչ ավելի մեծ տարիքի երեխաներին, արդեն դեռահասության տարիքին, երբ որ արդեն ողնաշարն է այնտեղ փոփոխություններ կրում, ձգվում է երեխան եւ այլն, այս դեպքում ինչ խորհուրդ կտաք, ու այս դեպքում շատ դեպքերում հենց այս տարիքում է, որ ի հայտ են գալիս տարբեր տեսակի խանգարումներ ու ինչ որ դժվարություններ քայլելու եւ այլնի հետ, ինչ կասեք այս տարիքի մասին։ Նորից կնշեք տարիքը։ Դեռահասության տարիք 11+ տարիքային առանձնահատկություններ կան, քանի որ այս տարիքում արդեն գնում է դեպի հասունացման ավարտ, ոսկրային աճը սկսում է կամաց կանգնել մինչև 14 տարեկան աղջիկների մոտ և 16 տարեկան տղաների մոտ, և ունենում ենք վերջնական ձևավորված հոդեր, ոսկրեր։ Հետևաբար նման տարիքում, ինչպես նշեցի, օրինակ կրունկի տարբերությունը կոշիկի տեսանկյունից է, կրունկի տարբերությունը բնականաբար կարելի է ցանկալի է պահպանել, այսինքն 1.5 դեռ, այո, չավելացնել, չէ, և զուգահեռ դրան տալ կապիչներ, որպեսզի կապիչներով կարողանանք ճնշումը, կոշիկի ճնշումը կառավարել, որպեսզի կոշիկը համապատասխանաբար պահի ոտքը, ոչ թե թուլանա։ Ինչու կապիչներ, կպչուն, այդ կպչուն դիպուչկ եք ասացով շատ ավելի հարմար է։ Այո, տարբերակա, բայց դրանք շուտ են մաշվում և թուլանում են, ու կոշիկը երկար օգտագործելու պարագայում իրանք իրենց ազդեցությունը չեն ունենում, հետևաբար ոտքը անընդհատ թույլ վիճակում է լինում, դրա համար միշտ խորհուրդ եմ տալիս կապիչներ։ Իսկ կոշիկի տեսակները, օրինակ հիմա երիտասարդության մեջ շատ մոդայիկ է կոնվերսներ, տարբեր տեսակի նայքեր, որոնք շատ բարձր այդ պլատֆորման ունեն եւ այլն, դրա մասին ինչ կասեք։ Նայքերի հետ կապված ես որպես մասնագետ այդ բարձր կոշտ ինչ որ չեմ ընդունում, ընդհանրապես իրանք բարձակրունք կոշիկի ինչ որ իմիտացիա են, ես կարծում եմ, որ դա շեղում է կոնքի ծանրաբեռնվածության կենտրոնը, և խորհուրդ չեմ տալիս դեռահաս տարիքում օգտագործել նմանատիպ կոշիկներ։ Ինչ վերաբերվում է մյուս տարբերակին, կոնվերսներին, կոնվերսներից, եթե հենց ինքը կոնվերս, ասում եմ, իսկական կոնվերս է, իրանք ներսից ունեն տարբերություն, կրունկը թաթից տարբերություն
նորմալ արտակինից մենք տեսնում ենք հարթ կոշիկներ, բայց ներսում ներդիրի միջոցով, գործարանային ներդիրի միջոցով կա տարբերություն, անկյուն կրունկը բարձր է ավելի թաթից։ Հետևաբար ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Եթե երեխան պրոբլեմներ չունի, ապա կարելի է նմանատիպ կոշիկներ օգտագործել։ Բարի, հարթաթաթության մասին ասեցինք, հիմա հակառակ երևույթին, երբ որ կամարը շատ բարձր է ու կա տոնուս մկանային, այդ դեպքում ինչ պետք է անել։ Մկանային տոնուսը կարա լինի տարբեր դեպքերում, պարտադիր չի բարձր կամարի դեպքում լինի, բարձր կամարի դեպքում ավելանում է ծանրաբեռնվածությունը մեր ոտնաթաթի առաջային հատվածի վրա և տուժում է ոտնաթաթի ամորտիզացիա իրականացնող ֆունկցիան։ Հետևաբար նման դեպքերում ես միշտ խորհուրդ եմ տալիս տակացուն հաստ կոշիկներ, որոնք որ լավ ամորտիզացիա կապահովեն մեր ոտքին։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն մկանային տոնուսը, դա մի քիչ ավելի լայն ոնց որ դաշտ ունի ներգրավվածության, հետևաբար այո, նաև բարձր կամարի դեպքում կարող է լինել, մենակ կոշիկներով չենք սահմանափակվի, այդ դեպքում մկանային տոնուսի հետ աշխատանքա պետք իրականացնել, մկանները ձգել, թուլացնել, վարժանքներ իրականացնել հատուկ ուղղվածությամբ, որ հավելյալ ազդեցություն չլինի ոսկրերի վրա։ Բայց բարձր կամարը պետք չի խառնել, այն որ ասում են բարձր պադիոմ ունես, պադիոմը չի մտնում, դրանք տարբեր բաներ են, կարա լինի բարձր կամարը, կարա լինի լուրջ խնդիր, որի հետ պետք է զբաղվել, բարձր կամարը կարա լինի ուղղակի անատոմիական առանձնահատկություն, այդ բարձր պադիոմը հենց անատոմիական առանձնահատկությունն է, իսկ գեր բարձր կամարը բնականաբար արդեն խնդիր է, որի հետ պետք է զբաղվել։ Իսկ տանը ծնողը կարող է երեխային օգնել, թե անպայման մասնագետը դա պետք է անի։ Կան որոշակի ցուցումներ մերսումների, վարժությունների, որ կարելի է գտնել անգամ համացանցում, թե ինչ աշխատանք կարելի է իրականացնել, բայց հիմնականը մերսումներ տարբերակներով, քանի որ մասնագետի մոտ այցը սահմանափակվում է որոշակի կուրսով և թույլ ենք տալիս պացիենտներին հանգստանալ, մի քիչ վերականգնվել, որ տեսնենք, թե ինչ ազդեցություն կլինի մի քանի ամիս անց մեր ստացած մերսումներից և այլ։ Ծնողները ինքնուրույն կարող են մերսումներ իրականացնել տան պայմաններում և որոշակի վարժություններ ու ցուցումներ տալ երեխաներին։ Այսինքն միանգամից արդյունքը չի երևում, պետք է մի քանի ամիս սպասել։ Երեխաների պարագայում բարդ է շատ աշխատել, քանի որ երեխաները ժամը ժամի վրա մեծանում են և կարելի է ասել մենք մի քանի ամիս անց ունենում ենք լրիվ ուրիշ օրգանիզմ ու և դա բերում է հենց ամենամեծ բարդությանը, որ ամեն անգամ հանդիպելուց պետք է լինում նորովի մոտենալ կամ միգուցե զրոյից նորից սկսել օրգանիզմի հետ աշխատել, հետևաբար այո։ Այսինքն միանգամից արդյունք պետք չի ապնկալել, պետք է ինչ-որ ժամանակ։ Փոքրերի պարագայում, երբ որ սկսում ենք աշխատել, օրինակ ոտնաթաթի խնդիրներ ենք փորձում լուծել, ես ծնողներին միշտ զգուշացնում եմ, որ մինչև հասունացման ավարտ պետք է աշխատել, այսինքն 14-16 տարեկան պետք է աշխատել։ Աշխատանքը հիմնականում լինում է ինքնուրույն, բժիշկը տալիս է որոշակի ցուցումներ, որոշակի ուղղվածություն և ծնողները շարունակում են պահպանել դա տանը։ Օրինակ քայլքի ռեժիմ, ակտիվության ռեժիմ, մեկին ուղարկում ենք լողի, մեկին արգելում ենք սամակատ քշել, մեկին արգելում ենք որոշակի կոշիկներ հագնել, հատուկ կոշիկներ հագնել և օրեկան 2-3 ժամ քայլել, օրինակ ֆիթբոլի ռեզինից մեծ գնդակների վրա հատուկ վարժություններ իրականացնել օրեկան 1 ժամ, 2 ժամ, որոշներին նշանակում ենք կորսետներ, կեցվածքը, այո, կեցվածքը ուղղելու համար, միգուցե ողնաշարի թեքվածությունը ուղղելու համար ու այդպես, այդ ցուցումները բնականաբար պետք է տանը պահպանել։ Լինում են դեպքեր, երբ ծնողները երեխայի հետ գալիս են, երեխային կորսետ է նշանակվել, որպեսզի ունեցած սկոլիոզը չխորանա և դինամիկ հսկողություն ենք նշանակել, ծնողը երեխայի հետ գալիս է, կորսետը պայուսակի մեջ դրած, ասում է բժիշկ ջան, մենք կորսետը կրել ենք, բայց կորսետը պայուսակի մեջ դրված է, երեխան պետք է օրվա կոնկրետ այդ նման դեպքերում օրվա մեծ մասը անցկացնի կորսետով։
Այսինքն 20 ժամը օրինակ օրեկան պետք է անցկացնի կորսետով։ Երեխային ստիպել կորսետ հարկնելը շատ բարդ է։ Կա ուրիշ մեթոդ, որ առանց կորսետի դրան կարելի է հասնել։ Կորսետներ օգտագործում ենք շատ տարբեր դեպքերում։ Կան էլաստիկ կորսետներ, կոշտ կորսետներ, հա, խոսքը կոշտ կորսետի մասին է։ Իհարկե էլաստիկ կորսետները ավելի հեշտ են հագնում բալիկները, ավելի հաճելի, ավելի հարմարավետ։ Բնականաբար ոչ բոլոր դեպքերում է կորսետ նշանակում, կան հատուկ ցուցումներ դրանց համար, եւ ուղակի մեջքը ուղիղ պահելու համար կորսետ վերցնել չարժի, պետք է միանշանակ խորհրդակցել մասնագետի հետ։ Մենք խոսում ենք ոտնաթաթի մասին, եկանք ողնաշարի, այսինքն քանի որ դա ուղիղ համեմատական կա ոտքերի, ոտնաթաթի եւ ողնաշարի մասին, կարող է այդ կապի մասին խոսենք մի փոքրել։ Շատ հետաքրքիր թեմա է դա իրականում, ու դժվար կարողանանք ինչ-որ փոքր ժամկետի մեջ տեղավորվել, բայց այո, կա որոշակի կապվածություն։ Կա մի հատ sense myth, որ սկոլիոզը հարթաթաթություն է առաջացնում, հարթաթաթությունը սկոլիոզ, այդ իրականում միֆա, եթե պետքա սկոլիոզ ունենա երեխան կամ մարդ, հա, եթե պետքա սկոլիոզ ունենա, միանշանակ կունենա հարթաթաթության հետ կապ չունի։ Կան որոշակի դեպքեր, երբ այս խնդիրները զուգորդվելով խորացնում են մեկը մյուսի աստիճանը, օրինակ ունենք սկոլիոզի 10 աստիճան եւ զուգահեռ դրան ունենք հարթաթաթություն կամ ուրիշ խնդիրներ ոտքերի հետ կապված, որոնք որ բերում են հետագա թեքման, այսինքն 10 աստիճանը մի որոշ ժամանակ անց դառնում է 15, 20, 25 աստիճան եւ այլն։ Այսինքն ուղիղ համեմատական չէ։ Չէ, պարտադիր չի, որ պարտադիր չի, որ նա լինի, մյուսն էլ կլինի, բայց մեկը նպաստում է մյուսի առաջացմանը, որպես կան խորացմանը, խորացմանը, եթե կա կխորանա, եթե չկա կարող է եւ չառաջանա։ Այո, այո, լինում են դեպքեր, շատ արտահայտված դեպքերում կոմպենսատոր օրգանիզմը փորձում է պայքարել, օրինակ ունենք սկոլիոզ, որի հետևանքով կոնքը փոխել է իր դիրքը, և կոնքը դիրքը փոխելով մի ոտքը մյուսից ստացվում է հարաբերական կարճ։ Բնականաբար նման դեպքում երկար ոտքը գնում է դեպի հարթաթաթություն, ոտնաթաթը գնում է դեպի հարթաթաթություն, այսպես ցույց տամ, ոտքը պարկում է ներքև, սա երկար ոտքն է, պարկում է ներքև, որպեսզի ոսկրերը իջնեն և փորձեն համաչափ դիրքում գտնվել, կոնքը փորձելով ուղղել։ Օրգանիզմը հաճախ փորձում է նմանատիպ կոմպենսացիաներ իրականացնել, միշտ չէ, որ օրգանիզմի մոտ դա ինքնուրույն ստացվում է։ Իսկ այդ դեպքում օրինակ ներդիրներ եք դուք շատ օգտագործում, ի՞նչ է ներդիրը, ինչի համար եք օգտագործում ու երբ եք օգտագործում։ Ցավոք չունեմ այս պահին հետս ներդիր, որ ցույց տամ, ներդիրի օրթոպեդիկ ներդիրի իրենից ներկայացնում եմ մի մակերես, որը աշխատում է ամբողջ ոտնաթաթի հետ։ Զուգահեռ հնարավորություն ունի աշխատելու, ինչպես նշեցի, կարճություն երկարացնել, լրացնել բացը, հա, ոտքի տակ ողնաշարի կոնքի հետ նման մեթոդով։ Օրթոպեդիկ ներդիր իրենից ներկայացնում եմ մի մակերես, որը փոփոխում է մեր ոսկրերի դիրքը, թույլ տալով ճիշտ ծանրաբեռնվածություն։ Զուգահեռ դրան կանխարգելում է հետագա խնդիրների առաջացումը, ինչպիսիք են օրինակ ոսկրային դեֆորմացիաները կամ նույն ինքը սկոլիոզը։ Ինչպես է ինքը ներազդում, ինչ է անում, եկեք մարդկային լեզվով, ոչ բժշկական, հասարակ բացատրենք մարդկանց, որ դնում ենք ներդիրը, ինքը այսինչ բանն է։ Ներդիրը բնականաբար այդ մակերեսը, ուղով մակերեսը պետք է օգտագործել օրեկան որոշակի ժամանակով։ Անընդհատ պետք չի, անընդհատ ինչքան շատ պետք չի պահել։ Ինչքան շատ, այդքան լավ, բայց օրեկան կախված խնդրից նվազագույն 3-4 ժամ պետք է անցկացնենք ներդիրի վրա, ակտիվ լինելով, հա, քայլելով, մարզվելով, չգիտեմ, դպրոց հաճախելով երեխաների պարագայում, եւ սա թույլ է տալիս մեր օրգանիզմին սովորել որոշակի դիրքի։ Ներդիրը ունի բարձր հատվածներ, ցածր հատվածներ, ինչպես մենք խոսում ենք ստանդարտների մասին, ունի տակից ավելացվող շերտեր, որոնք եւս կարող են թեքել, ուղղել մեր ոսկրերի դիրքը, եւ անընդհատ նույն մակերեսի հետ շփվելով օրգանիզմը սկսում է սովորել այդ մակերեսին։ Բնականաբար կողքից որոշակի հավելումներ օգտագործելով, օրինակ վարժություններ, սպորտային ակտիվություն եւ այլն։ Ենթադրենք, ինչ որ մեկին կարիք կա ներդիր կրելու,
Ինչպես ծնողը հասկանա, հիմա բազմաթիվ տեսակի ներդիրներ կան, տարբեր արտադրության, ինչպես հասկանա իր երեխայի համար որն է լավը, ուղղակի վստահել մասնագետին, թե ինքնուրույն կարելի է կողմնորոշվել, ինչ որ խորհուրդներ կտակ, ինչպես օրթոպեդիկ ներդիր խանութից գտնել կամ ծնողի ընտրությանը թողնել չի լինում, օրթոպեդիկ ներդիրը հիմնականում պատրաստվում է բժիշկ մասնագետի կողմից։ Լինում են դեպքեր, որ տեխնիկ մասնագետներն են պատրաստում ըստ բժշկի ցուցումների, բայց հիմնականում լայն տարածված է, որ օրթոպեդիկ ներդիրները պատրաստվում են անհատական ըստ տվյալ պացիենտի, ըստ տվյալ խնդրի։ Եվ բնականաբար ծնողը այդ պարագայում չունի ընտրության հնարավորություն։ Այո, պետք է վստահել մասնագետին և սպասել արդյունքների։ Իսկ ստանդարտ տարբերակներից, եթե բժիշկը նշանակում է ստանդարտ օրթոպեդիկ ներդիր, որը որ արդեն պատրաստի օրթոպեդիկ պարագաների խանութներում վաճառում են, բնականաբար պետք է նշանակի, ասենք, հա, հարթաթաթության համար նախատեսված կամ բարձր կամարի համար նախատեսված ստանդարտ ներդիր, այդ գրառումով մոտենալով դեղատուն կկարողանան աշխատակիցները ավելի ճիշտ տրամադրել ծնողներին, թե այդ ստանդարտ օրթոպեդիկ ներդիրները։ Իսկ պետք է փորձել նոր գնել, թե ցանկացածը հարմար կլինի։ Ստանդարտ օրթոպեդիկ պարագաները կարելի է փորձել, ոչ ստանդարտները չի լինում, քանի որ կա պատրաստման փուլեր, որ աստիճանաբար պետք է անցնեն պացիենտները։ Հարմարավետությունը միանշանակ ցանկացած օրթոպեդիկ պարագա օգտագործելուց սկզբնական շրջանում որոշակի անհարմարություններ լինում են, մեկի մոտ շատ, մեկի մոտ քիչ, մեկի մոտ լինում է, մեկի մոտ չի լինում, բայց հիմնականում ժամանակի ընթացքում ճիշտ պատրաստված օրթոպեդիկ պարագան, դա կլինի ներդիր, դա կլինի այլ օրթեզ, կորսետ եւ այլն, հարմարվում է օրգանիզմը այդ փոփոխություններին ու ցավ, տհաճ զգացողություն, անհանգստություններ չի պատճառում, բայց պետք է պատրաստ լինել, որ սկզբնական շրջանում մենք միանշանակ ունենալու ենք անհարմարություններ։ Շատ բարի, մենք հարց ունենք, կասեք, ինչով է վտանգավոր վալգուսոն, ինչ է վալգուսը նախ ու ինչով է ինքը վտանգավոր, շատ վախենալու բառ է հնչում, կասեք դա ինչ է։ Ես միշտ հումորով եմ մոտենում այդ բառին, որովհետև դժվար արտասանող բառ և ամեն մեկը մի ձև է արտասանում, ես ասում եմ Հալյուքս Վալգուս Դամբլդոր, Գարի Պոտերի այդ հերոսի նման։ Վալգուսը դա ոսկրի թեքվածության ուղղվածությունն է լատիներեն լեզվով։ Որ ոսկրի։ Ցանկացած ոսկրի։ Նորից խնդրում եմ։ Այո, ցանկացած տեղաշարժ դեպի, նու ոչ բժշկական լեզվով ասեմ, դեպի ներս, հա, եթե հաշվենք, սա մեր օրգանիզմն է, սա օրգանիզմի դուրս, սա մեջտեղ օրգանիզմի ներս եւ էլի դեպի դուրս, չէ՞։ Ցանկացած տեղաշարժ դեպի ներս կոչվում է վալգուս։ Ոսկորի տեղաշարժ դեպի ներս։ Այո, այո։ Այսինքն, եթե քիթը դեպի ներս է ծրված, դա ծրված դա նշանակում է։ Չէ, քիթը չի կարող, քանի որ քիթը կոտրել են դեպի ներս է ծրվել։ Չէ, դեպի դուրս է լինելու ամեն պարագայում, քանի որ քիթը մեր կենտրոնում է գտնվում։ Օկեյ, լավ։ Եվ ինչով է ինքը վտանգավոր։ Ոսկրային թե ես չգիտեմ, ինչ եթե կարող ենք ասել կրկնեն հարցը, կոնկրետ որ հատվածի վալգուսի մասին է խոսքը։ Ինձ թվում է ոտնաթաթի, որտեվ մենք խոսում ենք ոտնաթաթի մասին։ Ոտնաթաթի վալգուսը ես այսպես ցույց տամ, սա մեր կրունկն է, մենք նայում ենք ոտքին հետևից, ես էլ թաթն է, հա, ասեն։ Ոտնաթաթի վալգուսը, այ սենց դեպի ներս թեքվածությունն է, սա մեր օրգանիզմի ներսն է, սա դուրսը, այսինքն ոտնաթաթի, մի քիչ ոնց պարզ բացատրեմ, միջային հատվածը իջնում է ներքև, դրսային հատվածը բարձրանում է վեր, այսինքն ոտքը այսպես ծրվում է դեպի ներս, սա կրունկ ոսկրի վալգուսային թեքվածությունն է։ Եվ ինչով են ինքը վտանգավոր։ Վտանգավոր է նրանով, որ մենք ունենում ենք մի քիչ կարող է վախեցնող հնչի, բայց վարգուսային դեֆորմացիաների ժամանակ կարող ենք բավականին շատ հոդերի փոփոխություններ ունենալ, մաշվածությունը շուտ վրա հասնի կամ այլ դեֆորմացիաներ ունենալ։ Օրինակի համար նույն վալգուսը կարաբերի հարթաթաթության, իջնելու հետևանքով կարաբերի հարթաթաթության եւ կարաբերի ոտնաթաթի առաջին մատի կոճի առաջացման, ծանրաբեռնվածությունը ավելացնելու հետևանքով։ Կոճ ասեցիք, մի քիչ էլ խոսենք կոճերի մասին, ինչ է կոճը,
ու ինչով է ինքը անհանգստացնում շատերին ու ինչու են դիմում վիրահատական ուղու կոճերի հեռացման։ Սկսենք, ինչ է կոճը։ Կոճը դա առաջին մատի ոսկրի դեֆորմացիան է, առաջին մատը, երբ որ մեր ոտնաթաթի առաջին մատը թեքվում է դեպի ճկույտ, փորձեմ ցենս ցույց տալ, հա, թեքվում է դեպի ճկույտ եւ իրանից առաջ գտնվող ոսկրը գալիս է դեպի ներս։ Դեպի դուրս է ցույց տալիս, բայց դա դեպի մարմնի ներս։ Սա մեր հա օրգանիզմի ներսն է, այսինքն կոճը գալ այս ոսկրը գալիս է այս կողմ, իսկ բութմատը գնում է դեպի ճկույտ։ Ամենահեշտ բնութագրվող ձևը դա, երբ որ բութմատը գնում է դեպի ճկույտ, նմանատիպ թեքվածություն, որը կարող զուգորդվի մանր փոքր մատների դեֆորմացիաներով եւս։ Վտանգավոր է նրանով, որ նման դեֆորմացիա ունեցող մարդիկ հաճախ կորցնում են իրենց բալանսը, չեն կարողանում լիարժեք ծանրաբեռնել ոտքը, զուգահեռ ունենում են ցավեր եւ փորձում են խնայել ոտքը, ավելի քիչ օգտագործել, քիչ ծանրաբեռնել, կոշիկների ընտրությունն է դժվարանում նման մարդկանց մոտ եւ վնասվելու հավանականությունը էլ ավելի մեծանում է։ Բալանսը կորցնելը արդեն հերիք է, որ կարա մեծ հավանականություն առաջանա վնասվելու։ Տան պայմաններում դա հնարավոր է շտկել, թե միայն մասնագետի օգնությամբ։ Եթե արդեն ունենք դեֆորմացիա, արդեն ունենք առաջացած դեֆորմացիա, դրա շտկման տարբերակը միակն է վիրահատություն։ Միայն վիրահատություն։ Ոչ մի վարժություն ոչինչ չի կարող օգնել։ Ոչ, ուղղելուն ոչինչ չի կարող օգնել, օգնել կարող է կանխարգելելուն։ Եթե ունենք սկսվող շրջան նմանատիպ դեֆորմացիաների, սա մի քիչ յուրահատուկ հարց է, որովհետև աղջիկ երեխաներն են ունենում, կա դեպք վալգուսային դեֆորմացիայի առաջին մատի մասին խոսքը, որ դեռահաս տարիքից է առաջանում ու ամբողջ կյանք ուղեկցում է կանանց։ Ցավոք սրտի հիմնական թիրախային խումբը կանայք են, մոտավորապես ամբողջ բնակչության 10-15% տղամարդիկ են ունենում նմանատիպ խնդիր, սկսած դեռահաս տարիքից։ Հիմնականում կանայք են ներգրավված եւ բնականաբար եթե նկատում են ծնողները, որ կա նմանատիպ խնդիր, կարելի է աշխատել կանխարգելելու ուղղությամբ։ Դե առաջին իսկ տարբերակը դա կոշիկի ճիշտ ընտրությունն է, որ պետք է համապատասխան լայն լինի, ըստ ոտնաթաթի լայնության, անգամ մի փոքր էլ լայն լինի, ոչ թե ասենք միջապս մեծ կոշիկ վերցնենք, այլ վերցնենք լայն մոդելներ։ Լինում են դեպքեր, երբ պացիենտները ընտրում են, այո, երբ պացիենտները ընտրում են կոշիկ, որի ծայրը գնալով նեղանում է, միջապս մեծ են վերցնում եւ ասում են, որ այս կոշիկը մեր ոտքի չափով է։ Ոչ, այդ կոշիկի չափը չի կարևոր, այլ ձևը, ուրվագիծը։ Բայց կանանց տարբերակում շատ բարձրակրում կոշիկներ հենց այդ ձևն ունեն ու դրանք են մոդայիկ։ Այդ խեղճ կանայք ինչպես անեն, հակնեն ինչ-որ ոչ ժամանակակից կոշիկներ, թե հանույն գեղեցկության իրանք ստիպված են հանդուրժել այդ անհարմարությունը։ Իհարկե շատ ճիշտ հարցադրում եք անում, կանանց գեղեցիկ, ոչ գեղեցիկ տգեղ կոշիկներ հակնելը մի քիչ դժվար է համոզել, ու մենք հանդիպում ենք խնդրի պացիենտների հետ, երբ ունենում ենք խնդիր, բայց կանայք չեն կարող հրաժարվել։ Կան դեպքեր, որ օրինակ աշխատում են եւ աշխատավայրում հատուկ հագուստի ռեժիմ կա, պետք է դասական հագնվել եւ այլն եւ այլն, իրենց համար մի քիչ դժվար է լինում։ Նման խնդիրների, եթե շատ մեծ չի դեֆորմացիան, նման խնդիրների համար կան նախատեսված հատուկ մոտեցում օրթոպեդիկ ներդիրներով, որ հնարավորություն են տալիս մեղմացնել վիճակը։ Դրա համար կա նախատեսված հատուկ մերսումներ, ոտնաթաթի կինետիկ մերսումներ, որոնք ևս կանխարգելում են կոճի առաջացումը։ Կոճի առաջացման մեջ մի կարևոր դեր է խաղում մեր ոտնաթաթի տակ գտնվող, այս դիրքով գտնվող մատի սողվածությամբ մկան, որը գալիս կպտնում է մեր ոտքի առաջին մատի հիմային ֆալանգին, եւ նման խնդիրների դեպքում այդ մկանը սկսում է մեր մատը ելավել ձգել դեպի ճկույտ։ Հետևաբար մերսումների ժամանակ հնարավոր է թուլացնել այդ մկանի ակտիվությունը, ինչ որ ձևով կանխարգելելով հետագա խորացումը։ Մի փոքր նշում անեմ, որ մերսումը չի սահմանափակվում այդ մկանային այդ մկանի հետ աշխատելով, մերսումը մինչև ծունկ աշխատանք է իրենից ներկայացնում, որի ժամանակ թուլացվում են բոլոր այն մկանները, որոնք որ կպնում են մեր մատներին։
Շատ լավ կլինի, որ մենք ժամանակ ու ոնց որ գումար կարողանանք դրամադրել մեր սման։ Ես օրինակ երազում եմ դրա մասին, բայց լավ, անցնենք առաջ, խոսեցինք բարձրակրում կոշիկների մասին, խոսենք դեռահասության տարիքում բարձրակրում կոշիկների հագնելու մասին։ Ինչ տարիքից է ընդհանրապես կարելի բարձրակրում հագնել, ինչ չափսի բարձրակրում, ու եթե շուտ են, օրինակ աղջիկները շատ դեպքերում 12-13 տարեկանից բավականին բարձր այսպես կոշիկներ են կրունկով սկսում հագնել, ինչով է դա վտանգավոր։ Ասում եմ, ծնող կդառնաս, ծնողի հադրը կիմանաս, ես դեռ ծնող չեմ եւ բնականաբար դենց հարցերի հետ առնչություն չունեմ, բայց ես կարծում եմ, որ մինչեւ հասունացման ավարտ ծնողը չպետք է թույլ տա երեխային բարձակրում կոշիկ գրել, որովհետեւ հիմնավոր է։ Այո, որովհետեւ ոսկրային զարգացումը մենակ ոտնաթաթում չի գնում, ոսկրային աճը չի ավարտվում մենակ ոտնաթաթով, ամբողջ օրգանիզմով տեղի ունենում ոսկրացման փուլ, կոնքազդրային հոդում, ողնաշարում եւ այլն, հա։ Բարձրակրունկի վրա թեքվում է մեր կոնքը։ Ծանրաբեռնվածության կենտրոնը, ծանրության կենտրոնն է տեղաշարժվում։ Եվ եթե երկարաժամկետ անցկացնում են նման սխալ ծանրության կենտրոնով, բնականաբար ոսկրային դեֆորմացիաներ կառաջանան, և կոնքազդրային հոդում, և ծնկներում, մնացածն էլ կարելի է ենթադրել արդեն, թե դրանից հետո ինչ կլինի։ Մինչև ոսկրային հասունացման ավարտ ցանկալի չի ունենալ բարձրակրունկներ։ Ոսկրային հասունացման ավարտը 20 տարեկան է, չի 22։ Չէ, աղջիկների մոտ մենստրուալ ցիկլը, երբ որ սկսվեց, ոսկրային աճը կանգնում է, ու պլյուս մինուս, հա, 1 տարի, տարի ու կես, սենց ինչ որ, իսկ տղաների մոտ մաքսիմում մինչև 16 տարեկան։ Իհարկե լինում են առանձնյակներ, որ մի քիչ դուրս են։ Բայց աղջիկներին արդյոք 14 տարեկանը շուտ չի, 13, 11 տարեկանը շուտ չի։ Իհարկե շուտ է բարձրակրում։ Այսինքն 16-ից հետո ցանկալի է։ Այո, շուտ բարձրակրում։ Հետո ձեզ ասեմ, բացի այն, որ կարող է ունենալ դեֆորմացիաներ, այդտեղ փոխվում է նաև ամբողջ ակտիվությունը։ Ակտիվությունը եւ վնասվելու հավանականությունն էլ է մեծանում։ Շատ բարի։ Ես անձամբ մեսիջ եմ ստացել, հաղորդագրությունը մեր հետևորդների ստացել, շատ լավ հարց են ինձ տվել, ուզում եմ այս հարցով ամփոփենք այսօրվա մեր եթերը։ Հարցնում են, արդյոք ավակ եղբոր քրոջ կոշիկները կարելի է հագցնել փոքրին։ Եվ որտեվ իրեն ասել են, որ ոչ մի դեպքում չհագցնես, ասում են, ինչու, ախր նոր է, 3 անգամ է ընդամենը հագել, հարցնես բժշկից, ինչու չի կարելի։ Եթե 3 անգամ անդամենը հագել, հարց չկա, թող հագնի։ Իսկ եթե ավել։ Իսկ եթե ավել, օրգանիզմները տարբեր են, ամեն օրգանիզմ ունի յուրովի զարգացում, հա, մեկը քայլելա 10 ամսեկանից, մեկը քայլելա մի տարեկան, մի ամսեկանից եւ այլն, ու մաշվածությունը բնականաբար, եթե երկար են օգտագործել այդ կոշիկները, եթե հարցը կոշիկի մասին էր, այլ է լինելու։ Հետևաբար մաշված տեղեր կլինեն, ու մի երեխայի ոտքը նույնպես սխալ կսկսի։ Փոքրիա, ոչ թե սխալ կարող է առաջի բալիկն էլ խնդիր չունի, բայց ուրիշ է զարգացվածություն։ Հետևաբար նույնը տրամադրել, կարծում եմ, ոնց որ այդքան էլ ճիշտ չի։ Լավ։ Ոնց որ նույն անունը տնենք երկու երեխաներին։ Պատահում է։ Պատահում է։ Լավ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, դուք նայում էիք Մայքիձի հարցերը մասնագետին, այսօր մեզ հյուրեր եկել բժիշկ վնասված կաբան, պոդիատր Մուշեղ Վարժապետյանը, շնորհակալություն բժիշկ ջան, շատ հետաքրքիր զրույց էր, եթե հարցեր ունենաք կարող եք հետագայում նաև գրել, մենք կփորձենք գրավոր պատասխանել, իսկ այսքանով ավարտում ենք այսօրվա եթերը, ցանկանում ենք բարի երեկո և ստեսություն։